արսեվան հիմա ինչ պիտի անեն կնյազի համար, հա? Ոնց անեն, որ այդ երեխես լավանա։ Ախր այդ Կարինեի ծնողները, որ հանկարծ իմանան, որ կնյազած գրվել էլ մեզ աղջիկ չեք տա։ Չենք ասի, չենք ասի։ Միանալ ստացեք, ոչ մի բան չեն իմանա։ Ես արդեն որոշել եմ, թե ինչ պետք է անենք։ Մի քանի օր կսպասենք, կտեսնենք, եթե էական փոփոխություն կնյազի մոտ չի զգացվում, կպարկեսնենք հիվանդանոց։ Բա ես կխնամեմ կնյազիս։ Ես հոգեկան հիվանդների հետ աշխատելու փորձ ունեմ։ Հիշում ես մեր մեծ մամեի փոքր եղբայրը, որ պարկած էր։ Հա, բա ո՞նց, հիշում եմ։ Այդ որ 80 տարեկան հասակում սիրահարվել էր 20 տարեկան աղջկա։ Հա, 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 այդ ծեր հասակում խելագարվել էր։ Ես եմ խնամել, ես։ Հա։ Հա։ Բա ո՞ր դու ես խնամել։ Ինչի՞ էդ մարդ այդքան շուտ մահացավ, աղբի ջան։ Բայ, չթողին որ տանջվեր, չթողեցի չաչարվեր, բա։ Ալբի, այդ ի՞նչ է նշանակում, չթողեցի։ Այդ երկար պատմություն է, շատ երկար պատմություն է։